Ընթերցասրահի սեղանին Մարտիրոս Ոբնի տարբեր տարիներին լույս տեսած գրքերն են։ Մուրացյանի անվան քաղաքային գրադարանում վերջին անգամ 2000 թվականին էր տեղի ունեցել «Թողեք ապրեմ» գրքի շնորհանդեսը։ Այս անգամ առիթը «Մոմերն իզուր են այրվել մեղքերիս համար» գրքույկն է։ Հեղինակի կողմից գրադարանին գրքերը նվիրաբերելուց և կարդալուց հետո ընթերցողները ցանկություն են հայտնել հանդիպել գրողի հետ։ Այսօր ես եմ, վաղը մեկ ուրիշ հեղինակ կլինի։ Ամեն դեպքում կարևորը, որ կա միջոցառում, գրադարան աշխատանքներ տանում է, ամրապնդում է երբեմնի ունեցած ավանդույթը, վերականգնում է ընթերցող հեղինակ կապը, իսկ դա մշակույթ է վերջիվերջո գրքի հանդեպ սերը պրոպագանդելու, գրականության միջոցով արվեստի հետ շփվելու, նաև հոգեպես կրթվելու, ինքնամաքրվելու, լավագույն մի ձևերից մեկը այս կարգի շփումներն են։ Ըստ ինձ սա շատ լավ միջոցառում է ընթերցողի և գրողի միջև երկխոսությունը, քանզի ոչ միշտ է ընթերցողին բախտ վիճակվում հենց գրողի հետ քննարկել գրքի լավ և ինչու՞ չէ նաև վատ կողմերը։ Ինքը հեղինակ իր խոսքում նշել է, որ ստեղծագործության մեջ ինքնակենսագրական որևէ տար չկա և պետք չէ նույնացնել կերպարը գրողի հետ։ Գրողը փորձել է օբյեկտիվ ներկայացնել իրականության մեջ տեղ ունեցածը և մղում է ընթերցողին խորհելու, ծանրութեթև անելու, ճիշտ խղճին մտոք ապրելու։ Համլետ Մարտիրոսյանն իր վրա զգալով պատերազմի դաժանությունն ու դառնությունը յուրովի ոչ է ասում պատերազմին, սա թերևս գրքի գլխավոր ուղերձն է, ասում են քննարկման մասնակիցները։ Նկարագրում է սկսած, թե ինչպիսի դժվարությամբ են արցախցիները այդ պատերազմը հաղթահարել, և նրա համար մեկ օրը, երկու օրը, որ կտրվում է պատերազմի թողո բոյից, նա ընդվում է, թե ինքը դրախտ է ընկել։ Այդ զգացողությունը կարծես փոխանցվում է մեզ։ Ինձ գրքում հատկապես դուր եկավ Ստեփանակերտից մինչև Ղափան ընկած իրադարձությունների նկարագրություններ, որտեղ պատկերվում էր արցախյան պատերազմը և նշվում էր նրանց հերոսներին, քանի որ մենք այսօրվա սերունդս ծանոթ չենք այդ ամենին։ Գրականագետ Զարինե Սարաջյանն էլ նկատել է, որ Մարտիրոս Ոբնի «Մոմերն իզուր են այրվել մեղքերիս համար» գիրքը վերջին շրջանում դարձել է ուսանողների սիրելի գիրքը։ Այս գրքով հեղինակը կոտրել է մի կարծրատիպ, ըստ որի այսօր ընթերցողը հեռացել է գրքից։ Փաստորեն պարզում է, եթե ընթերցողի ճաշակին համահունչ գիրք է լինում, ընթերցողը շատ լավ էլ մոտ է գրականությանը և հաճույքով է ընթերցում։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր